Բարև ձեզ, եթերում Մարտիկ հաղորդումն է։ Այսօրվա իմ հյուրը հայտնի սիտկոմում նկարահանվելուց հետո միանգամից հայտնվեց մարդկանց ուշադրության կենտրոնում։ Գեղեցիկ արտաքինը համարձակ կերպարը դարձան քննարկման թեմա։ Սակայն մասնագիտությամբ հոգեբան դերասանուհին կարծես հայտնիություն չի էլ փնտրում։ Ինձ երջանկության համար շատ բան պետք չէ, լինի սեր և հերիքե, ասում է նա։ Լիլիթ Հարոյան ծնվել է 1990 թվականի ապրիլ 12-ին Երևանում, սովորել է Երևանի պետական համալսարանի հոգեբանության ֆակուլտետում և Երկի պետական թատրոնում։ Արմենիա հեռուստաընկերության վարել է «Բարի լույս հայեր» առավոտյան ծրագիրը։ Այս պահին նկարահանվում է «Full House» սիտքոմում։ Լիլիթ, ողջույն, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ողջույն, Գայանե, ես նույնպես շատ շնորհակալ եմ հրավիրելու համար։ «Full House»-ին դու միացար երկրորդ եթերաշրջանից արդեն կարձավորված թիմ, հետաքրքիր է ինչպես ընդունեցին քեզ դերասանները։ Ասեմ, որ առաջարկ ստացել էի դեռևս առաջին եթերաշրջանից, ուղղակի երկրից պետք է մեկնեի, հետո նաև գումարվեց այն փաստը, որ սիտքոմը շատ լավ արձագանքներ ունեցավ, և ես որոշեցի միանալ արդեն երկրորդ եթերաշրջանում այդ մեծ ընտանիքին, և շատ լավ ընդունեցին ինձ դերասանական կազմը։ Ասում են գեղեցիկ մարդկանց ամեն ինչ ավելի հեշտ է դրվում, այդ քո կյանքում ինչպես է դա եղել։ Կարծում եմ միգուցե և հեշտ, բայց նաև դժվար է գեղեցիկ մարդկանց համար ըստ իս ավելի, քան մնացածին, ու հետո գեղեցկությունը հարաբերական է, նախ պետք է հասկանանք ինչ ենք հասկանում այս գեղեցիկ ասելով։ Այո, ինչ որ իմաստով օգնել է, բայց կարծում եմ, որ գեղեցկությունը միայն գեղեցկությունը հերիք չէ, նաև պետք է ունենալ ինչ որ շարմ, էներգետիկա։ Գեղեցկությունը կարող է լինել արարքի մեջ, գեղեցիկ խոսել, դրանք ավելի բարձր արժեքներ են, քան ինձ թվում է զուտ արտաքնապես գեղեցիկ լինելը։ Սիտքոմ հայտնվելուց անչափած հետո սկսվեցին խոսակցություններ, արդյոք որևէ պլաստիկ վիրահատության դիմել ես, թե ոչ, պատճառը թերևս գեղեցիկ և համաչափ դիմագծերն էին, արդյոք կա որևէ միջամտություն։ Ոչ, պլաստիկ վիրահատության չեմ դիմել, այդ խոսակցություններին նորմալ եմ վերաբերվում, որովհետև ինձ թվում է բոլորի շուրջ կան այդ խոսակցությունները, ու եթե ինքդ գիտես երևի, Գայանե ջան, որ մտնում ես այս ասպարես, պետք է խոսակցություններին թեթև վերաբերվել։ Հանդես ես գալիս ազատամիտ, անգամ սանձարձակ աղջկակերպարով, արդյոք մտավախություն չկար, որ հեռուստադիտողը քեզ կնույնացնի հենց այդ կերպարի հետ։ Չէ, որովհետև սա ընդամենը կերպար է և դերասանի համար պետք է տարբերություն չլինի ինքը ինչ կերպար է կերտում, այսինքն այստեղ կա Եվա և կա Լիլիթ և դրանք տարբեր, լրիվ տարբեր կերպարներ են, տարբեր մարդիկ են, այսինքն ես չեմ անձնավորում կերպարս ինձ։ Եվայի կերպարը քեզ դուր է գալիս։ Միգուցե նրա մեջ կան ինչ որ հատկանիշներ, որ ինձ դուր են գալիս, բայց ընդհանուր առմամբ երևի ոչ, բայց հենց իր այդ համարձակ լինելը ինձ շատ դուր է գալիս, բայց մնացած հատկանիշները ոչ։ Հոգեբանի մասնագիտությունը քեզ օգնում է ավելի հեշտությամբ լեզու գտնել մարդկանց հետ։ Հոգեբանի մասնագիտությունը ինձ օգնում է բոլոր ոլորտներում, հենց այս ոլորտում նույնպես, չնայած ասում են կյանքը բոլոր գրքերից ավելի լավ է սովորեցնում, ամեն դեպքում այո, միանշանակ հոգեբանությունը ինձ օգնում է կյանքիս բոլոր ոլորտներում։ Եվային բնթագրում են այսպես, որ նրա համար տղամարդկանց գայթակղելը ոչինչ չարժե։ Ես վստահ եմ, որ դու էլ ունես շատ երկրպագուներ, այդ դու ինչպիսին ես իրական կյանքում, ինչպիսին է քո հարաբերությունները տղամարդկանց հետ։ Գտնվելով ինքնաճանաչման ու ինքնաբացահայտման պրոցեսում դեռևս, ու ինձ թվում է մինչև կյանքիս վերջ, իմ մասին դժվար է ինքս ինձ խոսել իմ մասին։ Իսկ ինչ վերաբերում է գայթակղելուն, ես հատուկ ինչ-որ հնարքներ, ինչ-որ հատուկ բաներ չեմ անում գայթակղելու համար, միգուցե ոմանք գայթակղվում են ուղղակի, բայց ես հատուկ ոչինչ չեմ անում։ Հաճախ ես սիրահարվում։ Ոչ, հաճախ չեմ։ Եղել են քո կյանքում մարդիկ, ում այդ հարաբերությունները համարում ես անիմաստ, ժամանակի կորուստ։
Ոչ, որովհետև յուրաքանչյուր մարդ ուսուցիչ է եւ յուրաքանչյուր մարդուց ես ինչ-որ բան սովորել եմ եւ երբեք պետք չէ զղջալ անցյալի համար ու պետք չէ ապրել անցյալով, որովհետև իրականում միայն հենց այս պահն է։ Ոչ պետք է գնալ ապագա, ոչ անցյալ, գնահատել այս պահը ու մնալ հենց պահի մեջ։ Ինչ է նշանակում ազատությունը քեզ համար։ Ազատությունը ինձ համար միշտ ասել ճիշտը, նույնիսկ եթե կարող է նեղացնել դիմացին։ Ազատությունը հոգու ազատությունն է, ազատությունը սիրելն է, ներդաշնակ լինելը ինքդ քո հետ։ Այդ դու ազատ մարդ ես։ Ձգտում եմ լինել ազատ։ Հաճախ հարցազրույցներում նշում ես, որ մեծացել ես երջանիկ, սիրով լի ընտանիքում, ինչ ես վերցրել ծնողներիցդ եւ ինչ կուզես տանել քո ապագա ընտանիք։ Այո, ես համարում եմ, որ ես ծնվել ու մեծացել եմ իդեալական ընտանիքում, շատ լավ մանկություն եմ ունեցել, ընտանիքիցս շատ բան եմ սովորել, ինչ է նշանակում սեր, սիրել, ինչ է նշանակում համերաշխություն, կուզենամ ունենամ նմանատիպ ընտանիք ապագայում, ինչպիսին իմ ընտանիքն է, միանշանակ։ Ինչ ես փնտրում տղամարդկանց մեջ, որոնք են այն կարևոր հատկանիշները, որ պետք է ունենա քո կողքի տղամարդը։ Կոնկրետ ինչ-որ չափանիշներ, որոնք ինձ համար կարևոր են, նշել չեմ կարող, պետք է հասկանամ, որ իմն է տվյալ տղամարդը, ուղղակի այդպիսի զգացողություն լինի ինձ մոտ։ Լիլիթ, իսկ գտել ես այդ մեկին։ Ոչ, այս պահին իմ սիրտը ազատ է։ Ինչի մասին ես այս պահին երազում։ Երազում եմ գտնել իմ կեսին, այսպես ասած, իմ ամբողջությանը, միասին ճանապարհորդել, ունենալ լավ ընտանիք, լինել լավ մայր, այսքանը։ Ինձ շատ քիչ բան է պետք իրականում երջանիկ լինելու համար, որովհետև երջանկություն պետք է գտնես ամեն մանրուքի մեջ, ամեն պահի մեջ։ Ինչ առիթներ ես ունեցել այսօր ժպտալու։ Եթե ես կարողանում եմ օգնել մեկին, թեկուս խոսքով, ինչ-որ մեկին դրական մի բան տալ, ինձ թվում է իմ օրը ստացված է, որովհետև այդ մեկն էլ այդ նույն դրականը կտա ուրիշներին ու այդպես դրական կտարածվի ժպիտները։ Ես շատ շնորհակալ եմ, որ մեր զրույցը կայացավ։ Քեզ նույնպես շատ շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն է Լիլիթ Հարոյանը, մարդիկ տարբեր են, սիրենք իրար եւ լինենք մի փոքր հանդուրժող։ Իսկ ես շնորհակալություն եմ հայտնում Թումանյան 1 հասցեում գտնվող այդ գեղեցկության սրահին եւ ամիմանայի ընկերությանը։